Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Ամեկ+ի Postscriptum հաղորդաշարը եւ իմ այսօրվա զրուցակիցն է Հանրապետություն Կուսակցության Խախորդի նախագահ Արամ Սարգսյանը, շնորհակալություն բացակ։ Շնորհակալություն ձեզ։ Ուկրաինայից սկսենք մեր զրույցը այն առումով, որ ճիշտ ասած հավատը չի գալի, որ 100 հազարավոր մարդիկ հավաքվում են Մեյդանում Եվրոինտեգրացիայի համար։ Երևի նրանք հավաքվում են ուրիշ բանի համար։ Եթե համաձայն եք, ապա ինչի համար։ Հավաքվում են Եվրոինտեգրացիա ասելով իրենց ազատությունն են հասկանում իրենք։ Հավաքվում են, որովհետև տեսնում են, որ եվրոպական երկրներն է, որոնց հետ իրենք իրենց աշխարհագրական դիրքից ելնելով շփումներն ավելի շատ ունեն, որ բարեկեցիկ են ապրում, որ մարդիկ օրենքի առաջ ավելի հավասար են, որտեղ ազատ տնտեսական գործունեությամբ զբաղվելը ավելի հեշտ է, որտեղ երեխաների կրթություն ստանալու մակարդակը ավելի բարձր է եւ մարդու ապագան որոշում է նրա մտավոր ունակությունները, նրա բիզնեսում ունեցած հոտառությունն ու ջիղը, աշխատասիրությունը, աշկի տակ տեսնելով կողքին հարևան իրենց եղբայրակից սլավոն եղբայրների են վիճակը, որտեղ բացարձակ հակառակն է, որտեղ իշխանությունը իրար փոխանցում են պասերով, որտեղ կոռուպցիան ամենաբարձր մակարդակն է զբաղեցնում, որտեղ կրթական մակարդակը անհամեմատ ավելի ցածր է, նարկոմանիայի մակարդակը անհամեմատ ավելի բարձր, տարիքի առումով աշխարհում առաջին տեղն է Ռուսաստանը։ Ուկրաինացի սովորական ժողովուրդը այդ ամեն ինչը հասկանում է։ Գիտեք, եթե ուկրաինացի սովորական մարդուն ասես բացատրի, թե ինչու ես այդ անում, ինքը հավանաբար չի բացատրի այն բառերով, ինչը բացատրում են քաղաքական գործիչները։ Իր ձևակերպումները ուրիշ կլինեն, բայց ողնուղեղով, գենետիկ մակարդակով զգացածը դա է իմ կարծիքով։ Այնտեղ կարծես թե ուժեղը Լվովից եկող ազգայնական տարը, բայց ոչ միայն Լվովից եկող, մեր հայրենակիցներից մեկը, որը ներկա էր Մեյդանում, այդ ազգայնական խմբին հարցրեց. Տղաներ, ձեր ինչին է պետք Եվրոպան, չէ՞, դուք ազգայնական եք, դուք պետք է որ դեմ լինեք այս արժեքին։ Նրանք էլ ուկրաիներեն ասում են, «Այակ ժենամ ատ Մոսկալե իզբավիցը»։ Այսինքն ինչպես ազատվենք Կրեմլից։ Մոսկալը դա ռուս չէ, դա Կրեմլն է, ռուսական իմպերիան է։ Այսինքն այնտեղ կա այդ ազգայնական տարը, թե։ Իհարկե կա, դա հին արմատներ ունի։ Շատ դեպքերում, երբ որ ասում են, ինչու Հայաստանում այնպես չի, ինչպես Ուկրաինայում, դա հիմնական պատճառներից մեկն է։ Ցանկացած ուկրաինացի համարում է, որ Ռուսաստանն ինքն է, որ իրական Ռուսաստանը դա Կիևյան Ռուսն է, որ Ռուսաստանի մայրաքաղաքը դա Կիևն է, որ Մոսկվան հորինած քաղաք է, որ մեծ եղբայրն իրենք են, իսկ նրանք, մոսկալները, փոքր եղբայրներն են, որ իրենք են, որ ազգություն ու տոհմ են պահում, իսկ նրանք լղոզվել են։ Եվ այս առումով նաև իրենց այդ երկրի տեր լինելու գաղափարն է, որ ազգայնական ուժերի մեջ դրված է։ Նաև իրենք 40 միլիոն ավել երկիր են, Ուկրաինան այսօրվա իր սահմաններով 42 միլիոն բնակչություն ունի, եւ փոքր երկիր չի, Եվրոպայի ամենամեծ երկիրն է իր տարածքով, եւ ուզում է անկախ ապրել, չի ուզում, որ իրեն վախեցնեն։ Այդ շանտաժի լեզուն է, որ ազգայնականներին փողոց է անել, ոչ թե ազգայնականները խնդիր ունեն եվրոպական արժեքների հետ, այդ թյուր մոտեցում է, որովե ազգայնական եվրոպական արժեքների հետ խնդիր չունի, որտեղ ցանկացած ազգայնական մտածում է իր ազգի ունեցած հոգսը հոգա, ու ինքը ինչպես է այդ հոգալու, ու ազգայնական ասածը չի նշանակում միայն վատ բան, դա նաև գենետիկ դիմադրողականությունն է բարձրացնում, ազգի չձուլվելու, լեզուն պաշտպանելու, տեսակետը պահելու, արյունը պահելու առումով, չձուլվելու առումով, եւ այս առումով ազգայնականության մեջ, չափավոր ազգայնականության մեջ նաեւ լավ բան կա, եւ դա անհրաժեշտ է, եւ նաեւ արժանապատվության խնդիր կա, որտեղ ազգայնականությունը շատ կարեւոր է։ Կարող ենք մենք արդյոք ասել, որ եթե Ուկրաինային հաջողվի օգնել Ռուսաստանից, ապա դրանով նա մեծապես կազդի նաեւ Ռուսաստանի ներքին իրավիճակի վրա։ Իմ կարծիքով դա միանշանակ այդպես է։ Ես համարում եմ, որ այսօր Ուկրաինայի Մայդանում
լուծվում է ոչ միայն Ուկրաինայի ժողովրդի կամ Ուկրաինապետության խնդիրը, այլ լուծվում է Ռուսաստանի խնդիրը, լուծվում է Բելարուսի խնդիրը, Ղազախստանի խնդիրը, լուծվում է նաև Հայաստանի խնդիրը, նախկին պրոսովետական հանրապետությունների խնդիրը, որոնք ինչ-ինչ առումներով, որոնց լիդերները կամ չեն ուզում փոփոխություն, կամ պարտադրված են ընդունել են ինչ որ ռուսներն են ասում, չնայած այստեղ տարբերությունը շատ մեծ չի, ու այս առումով այո, Մայդանը այդ խնդիրն է լուծում, եւ դա աստված որ Մայդանը հաջողի։ Եվրոպան ինչ է նշանակում? Օրենքի իշխանություն, չէ՞, խոսքի ազատություն, ժողովրդավարության իշխանություն վերընտրվելը իրավունքը։ Հայաստանի իշխանություններին դա եւ անցյալում եւ հիմա ձեռնտու չէ։ Ապա ինչու Հայաստանի իշխանությունները 3.5 տարի բանակցում էին ասոցիացիոն պայմանագրի վերաբերյալ։ Այն մարդիկ, ովքեր շփվում են արտաքին աշխարհի հետ, ավելի լավ պատկերացում ունեն, թե արտաքին աշխարհը ինչ է ուզում Հայաստանից։ Ընդհանրապես քաղաքակիրթ աշխարհը փորձում է մնացածներին էլ սովորեցնել, թե ինչպես կարելի է լավ ապրել։ Եվ ինքը քեզ ընտրության հնարավորություն է տալիս։ Ուզում ես լավ ապրես, այ ես ունեմ այս օրենքները, կարող եմ քեզ օգնել, որ դու ճանաչես այս օրենքները, իմանաս, կարող եմ ուղարկել մասնագետներ, որոնք քեզ օգնեն այս առումով։ Ռուսաստանը հակառակն է, նա պարտադրում է։ Ուզում ես թե չես ուզում, այ եթե իմ հետ չեղար, քո համար շատ վատ կլինի։ Գազդ կթանկանա, քեզ ոչ մեկ չի պաշտպանի, այ կարող է պատերազմ լինել, ու այդտեղ դու հաստատ կպարտվես։ Այս կարգի սպառնալիքներով, այսինքն Եվրոպան մեր ընտրությունն է, Ռուսաստանը պարտադրանք է։ Այստեղ այլ ընտրանք չկա։ Սերժ Սարգսյանի մասով ասեմ, շփվելով արտաքին քաղաքական շրջանակներում ցանկացած քաղաքական գործիչ, այդ թվում նաև Սերժ Սարգսյանը, հասկանում է մի բան, որ եվրոպացիները այս տարածաշրջանում Հայաստան ասելով ուզում են հասկանալ այդ երկրի պրոբլեմները։ Որն է այդ երկրի պրոբլեմը։ Առաջին համաշխարհայինից հետո իրենք իրենց հարևան Թուրքիայի հետ ունեն լուրջ խնդիր, որտեղ որը եւ տարածքային է, եւ բարոյական է, եւ հոգեբանական է, եւ այդ պատերազմից հետո ինչ որ բանի համար կռվել են, ու եվրոպացիները չեն էլ կարողանում բացատրել, թե ոնց է եղել, որ մենք կռվել ենք ու ինչի համար են կռվել։ Իրենց թվում է մենք էլ չգիտենք։ Ինչ որ բանի համար, ինչ որ նպատակով կռվել են, ու առ այսօր 100 տարի անցել, չեն կարողանում ընդհանուր հայտարարի գալ, որը երկու ժողովրդին էլ պատիվ չի բերում։ Ու իրենք ասում են, արեք մենք ձեզ օգնենք, որ դուք իրար հետ հաշտվեք։ Ինչն է առաջադեմ? Իրար հետ հաշտ համերաշխ ապրելը, թե իրար հակադրվելը։ Եվ այսօր աշխարհը Հայաստանից դա է պահանջում։ Հավատացեք, որ առաջիկա մինչև 2016 թվականի աշխարհի խնդիրը Հայաստանի հետ կապված լինելու է մեկը՝ հայ-թուրքական սահմանի բացումը։ Եվ ոչ թե Ղարաբաղը։ Եթե նախկինում միջազգային հանրությունը համարում էր, որ հայ-թուրքական սահմանի բացումը պետք չէ կապել երրորդ երկրի հետ, եւ խնդիրը հնարավոր է այդպես լուծել, չնայած այսօր նույնպես շարունակում է այդ պնդել ասելով, որ գնդակը Թուրքիայի դաշտում է, բայց ես իմ արտաքին քաղաքական շփումներով եկել եմ այն հետևության, որ թե Միացյալ Նահանգները, թե եվրոպական երկրները հասկացել են, որ այդ խնդիրները փոխկապակցված են, եւ չի կարող Ադրբեջանը խնդիր լուծել Հայաստանի հետ կապված, հաշվի չառնելով Ադրբեջան, որտեղ դա նույն ժողովուրդն է տարբեր պետություններում։ Նույնքերպ Հայաստանը չի կարող առանց Ղարաբաղի շահը հաշվի առնելով խնդիր լուծել, ենթադրենք Մաքսային միության կամ Եվրոմիության հետ։ Սա պարտադիր բան է, եւ սա հասկացել են։ Հետևաբար իրենք ուզում են այս խնդիրը լուծել կոմպլեքսով, եւ այստեղից է գալիս երանախագահողների ակտիվացումը։ Այսինքն այս տարիները իրենք համարում են, եւ ես էլ եմ համարում, որ հրաշալի ժամանակ է, որ ոչ խաղաղություն, ոչ պատերազմ այս իրավիճակից անցում անել, գնալ հարևանների հետ խնդրի լուծման, որը կբերի տարածաշրջանի ազատականացման, եւ այս կոնտեքստում է, որ եվրոպական երկրները, ինչու՞ չէ նաեւ Ուկրաինան, կարող է այդ տեսակ ճնշումներից ազատվել, որովհետեւ թուրքմենական եւ իրանական գազը կարող են մտնել Հայաստանի սահմանով, մտնել Վրաստան, Սև ծովով անցնել Բուլղարիա, Եվրոպա, եւ այսպես, որ Ռուսաստանը այսօր այդ ազդեցությունները, որ բանեցնում է Գերմանիայի վրա, Ուկրաինայի վրա, այդ ազդեցությունները հենց գազային բանալիով է օգտագործում, եւ աշխարհը սա հասկացել է։
եւ Հայաստանը այդ առումով շատ կարեւոր տարածք է դառնում։ Պատահական չէ Իրանի դեսպանի հայտարարությունը, որ մենք կարող ենք Հայաստանին ավելի էժան գազ տալ։ Այդ Հայաստանին չէ վերաբերվում։ Հայաստանի համար գազ տալ Իրանին մի փողոցի գազ տալու հավասար բան է։ Այդ հայտարարությունը վերաբերում է Եվրոպային։ Ասում են Եվրոպացիներ, լուծեք մեր խնդիրները, եւ մենք պատրաստ ենք ռուսական այդ թանկ գազից ձեզ ազատել, ձեր տնտեսությունը ավելի թեթևանալ։ Լուծեք մեր խնդիրները, ազատեք մեզ պատժամիջոցներից, եւ մենք կարող ենք նավթի գինը իջեցնել բարելը մինչեւ $20. Սա այս պարագայում Ռուսաստան պետությունը ոչ միայն չի կարող ազդեցություն ունենալ կամ ճնշում գործադրել, օգնություն է խնդրելու։ Շատ լավ, բայց դա չի բացատրում այն հանգամանքը, թե ինչու 3.5 տարի մեր իշխանությունը բանակցում էր ասոցիացիոն պայմանագրի հետ, իսկ սեպտեմբերի 3-ին 180 աստիճանով շեղվեց դեպի մաքսային միություն։ Այդ պարագայում ասեմ, որ դա իրենք թե Ղարաբաղի հարցով, տեսեք, վերջի 3 տարիներին ցանկացած առաջարկ, որ արվել է, Սերժ Սարգսյանն ասել է այո։ Ալիևն ասել ոչ։ Ու այսօր Ալիևին պիտի համոզեն, ինչ որ բան այո ասել։ Ինչ որ ասել, Մադրիդյան սկզբունքներ ասել է այո, Ակվիլայում ասել է այո, այդ միջազգային 3 նորմերով խաղաղուց, խաղաղ ճանապարհով ազգերի ինքնորոշում եւ տարածքային ամեն ինչին Սերժ Սարգսյանն ասել է այո։ Ալիևն է հիմա ոչ ասում։ Ինչու է դա այդպես անում, որովհետեւ ինքը միջազգային հանրության աչքին այդպես ավելի առաջադեմ է երևում։ Հենց որ խնդիրը գա հասնի, որ այդ այոն պիտի թուղթ դառնա, այնպես ինչպես Եվրոպայում ինքն ասեց ոչ, նույնը այդ ժամանակ է անելու, ասելու է ոչ, ինչու, ինչ է Սերժ Սարգսյանը չի ուզում, որ խնդիրը լուծվի, որ խաղաղություն լինի, իհարկե ուզում է, Սերժ Սարգսյանը փոփոխություն չի ուզում, որովհետև փոփոխության դեպքում իշխանությունները պիտի ընտրվեն, որովհետև Հայաստանի անվտանգությունը ոչ թե Ռուսաստանի զինված ուժերի միջոցով է, որով վիրավորում ես քո բանակին, ասում ես դու չես կարող պաշտպանել, այդ դեպքում իմ տղան ինչու է զինվոր դառնում, եթե ինքը չի պաշտպանել ու չի կարող պաշտպանել, իրեն պիտի պաշտպանեն, եւ այս պարագայում, երբ որ դու խնդիրը դնում ես այդ հարթության մեջ, դու գնում ես նրա վրա, որ հասարակություն, դու քո անվտանգությունը պիտի պաշտպանես մոնոպոլիաների դեմ պայքարելով, ազատ տնտեսություն ձևավորելով, քո երկրի բարոյական մթնոլորտը ուղղելով, սա է անվտանգության հիմնական գրավականը։ Իսկ այն անվտանգությունը, ինչ որ դրսից է սպասվում, ինչ որ ասվում է ուղղակի ցույց տալու համար հետո ժամանակ, դրանով Հայաստանի վարկանիշն է փչացնում, դրանով Հայաստանը դառնում է անսկզբունք պետություն, եւ ինչ ամենատխուրն է, արժանապատվություն չունեցող երկիր։ Այսինքն սեպտեմբերի 3-ի որոշումը պայմանավորված է իշխանությունը պահելու ցանկությամբ։ Կարող ենք այդպես ասել։ Ես համոզված եմ, որ այո, որովհետեւ փոփոխության պարագայում պիտի լինի արդար ընտրություններ։ Արդար ընտրությունների պարագայում հանրապետական կուսակցությունը 3-4% ձայն չի ավակել։ Այս հասարակությունը ինչ մոտեցում ունի հանրապետական կուսակցությանը, հանրապետական կուսակցությունը ինքն էլ գիտի։ Իր շարքերում այդ մոտեցումն ունեն։ Այդ շարքերում նույնիսկ բիզնեսով զբաղվող մարդիկ իմ մոտ խոստովանում են, որ այսպես շարունակել հնարավոր չի։ Այն դեպքում, որ իրենք արտոնություններ ունեն, միևնույն է հնարավոր չի։ Խոսքս վերաբերվում է նաև բոլոր այն մնացած կուսակցություններին, այդ թվում նաև բարգավաճը, ոչնչով ավելին չի, փոփոխություն չի ուզում։ Փոփոխություն չեն ուզում։ Իրենք Արարատում ընտրություններում մասնակցում են, ասում են, այո, պայքարել է պետք, ապրեք, շնորհակալ եք, հաջորդ օրը պաշտպանում են իշխանության տեխնացուի, ներկայացրած տեխնացուի։ Նույն մաքսային միության առումով հակի պահվածքը, բացարձակ դաշնակցությանը, դաշնակցության իմ համար հասկանալի է, դաշնակցությունը վաղուց է սպասարկում ռուսական շահերը։ Այստեղ ես քննարկելու կամ բանավիճելու խնդիր չունեմ, ես համոզված եմ դրան։ Ինչ վատ է, նրանք սպասարկում են ռուսական շահերը, իսկ ովքեր են սպասարկում Հայաստանի շահերը։ Գիտեք, իմ կարծիքով ցանկացած մարդ վերջի վերջո մտածում է, որ ինչ խնդիր ունի այս երկիրը, ինչ հոգսեր ունի, ու ես որպես մարդ այս երկրից պահանջում եմ, ես ինքս ինչով եմ փորձել հոգալ այս երկրի խնդիրները, թե դաշնակցության մեջ, թե հանրապետականում, թե բարգավաճում, թե մեր կուսակցության մեջ, եւ թե ընդհանրապես քաղաքականության մեջ ու քաղաքականությունից դուրս, համոզված եմ, որ շատ կան մարդիկ, որոնք այդ հարցը իրենց տալիս են։ Իրենք փորձում են այդ հոգսը հոգալ։
Եվ արդյունքում տեսնում են, որ իրենք երբ որ փորձում են այդ հոգսը հոգալ, մաքսիմումը որ իրենք կարող են անել, լավագույն դեպքում են էլ իրենց ընտանիքի փոճուր հոգսերը հոգալն է, ավելին անհնարին է, ավելի անի համար փոփոխություն է պետք։ Դրա համար ձևավորում են կուսակցություններ, մարդիկ, համախոհներ, որոնցով իրենց պատկերացումը, իրենց մտածածը, իրենց տեսածը փորձում են ներկայացնել հասարակությանը եւ իրականություն դարձնել։ Կան ուժեր, որոնք գնում են այդ ճանապարով, ճանապարհին ունենալով կորուստներ, ձեռբերումներ, բայց չեն ճահճանում։ Կան ուժեր, որոնք վաղուց վերենացվել ճահճի։ Ռուսաստանի վերաբերյալ Զբիգնև Բրզինսկին, հա, որը նո արդեն 70-ական թվականներին կանխատեսել էր սովետի փլուզումը, հիմա էլ կանխատեսում է, որ Ռուսաստանը ոչ տնտեսական, ոչ բարոյական, ոչ քաղաքակրթական ուժ չունի վերականգնելու նախքին կայսրությունը, նա չունի այդ ռեսուրսը, եւ Ռուսաստանը ի վերջո կդառնա սովորական եվրոպական պետություն։ Հնարավոր է դա։ Գիտեք, ես ընդհանրապես մտածում եմ այսպես. Մենք անընդհատ ամփոփում ենք անցածը եւ վախենում ենք կանխատեսումներ անելուց։ Ասում ենք աշնորհակալ գործ, աշնորհակալ գործ է եւ այլ եւ այլ։ Այն դեպքում, որ քաղաքական գործի համար մեկ խնդիրը գոնե մեկ շաբաթվա, մեկ ամսվա, մեկ տարվա, մեկ հնգամյակի համար կանխատեսում անելն է, ու այդ կանխատեսման շրջանակում երկիրը ճիշտ ճանապարհով տանելը։ Բրժեժիսկին մի անգամ ցույց է տվել, որ ինքը ճիշտ կանխատեսում է արել եւ իր երկիրը այդ առումով ճիշտ ճանապարհով է գնացել։ Եվ ես որևէ հիմք չունեմ մտածելու, որ հիմա իր կանխատեսումը ճիշտ չի լինի։ Ես էլ եմ կարծում, որ այն ամբիցիաները, որոնք որ այսօր ներկայացնում է Ռուսաստանի իշխանությունները, բացարձակ չեն բխում ռուս ժողովրդի շահերից։ Ընդհակառակը, դրանք դեմ են ռուս ժողովրդի շահերին։ Այ հենց որ Պուտինի շահը ռուսական իշխանության շահն է, որը ուզում է, որ ինքը մնա, որը փոփոխություն չի ուզում, որը տեսնում է իր երկրի դժվարությունները, եւ քանի որ չի կարողանում այդ դժվարությունները հաղթահարել, արտաքին ճշնամի ճշնամու կերպար է օրինում եւ պայքարը սկսում է տանել այդ արտաքին ճշնամու դեմ։ Երբ որ սկսվեն քայքայման process-ները Ռուսաստանում, դա վտանգավոր պահ կլինի Հայաստանի համար։ Մենք կունենանք այն թիմը, որը կար 80-90 թվականներին, իդեմս Ղարաբաղ կոմիտեի, որը կկարողանա այդ մարտահրավերներին դիմակայել։ Նախ լավ կլինի, որ 88-89 թվականի նման գործընթացները սկսեն այստեղից, ոչ թե Ռուսաստանը քայքայվի, նոր մենք հետևից վազելով հասնենք։ Ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը միշտ ունի մտավոր ունակություններ ունեցող մարդկանց պոտենցիալ։ Ունի մարդիկ, ովքեր սիրում են իրենց հայրենիքը, ովքեր համապատասխան իրավիճակում անհայտությունից հայտնի են դառնում, իրենց վրա են վերցնում բեռը ու տանում են։ Ես համոզված եմ, որ հայ ժողովուրդը ունի նման մարդիկ եւ ցանկացած պարագայում կարող են այդ մարդիկ իհայտ գալ։ Ես շատ կուզենամ, որ դա տեղի ունենա ոչ թե այն ժամանակ, երբ որ Ռուսաստանը փլվում է ու մենք ինչպես անենք, որ այդ փլատակների տակ չմնանք, այլ մենք կանխատեսենք, որ Ռուսաստանը փլվում է եւ ամեն ինչ անենք, որ դրա փլատակների տակ չմնանք։ Եվ դրա համար էր, որ ես ասում եի, որ մաքսային միությունը իր մեջ վտանգ է պարունակում, որ մաքսային միության անդամակցությունը այդ փլատակների տակ մնալու ամենալավ տարբերակն է, որ հնարավորինս անկախ ու ազատ մնալը, Եվրոպայի հետ գործնեությունը շարունակելը ավելի հիմնավոր, ավելի դանդաղ, ոչ ավելի հեշտ։ Բացարձակ նրանում չէր, որ մենք ասոցիացիոնը ստորագրում էինք ու կյանքը դրա վրա սկսվել։ Բացարձակ այդպեսին չէր, բայց դա ուղի էր, որը ապագա էր կանխանշում։ Եվ այս առումով էր, որ եւ կարծում եմ, որ իշխանությունում շատ-շատ էր դա շատ լավ հասկանում են։ Ի նկատի ունեմ թե վարչապետին, թե նախագահին, որոնք ներքին առումով դա հասկանում են, բայց երբ որ խնդիրը հասնում է դրա լուծմանը, իրենք տեսնում են իրենց անձնական պաշտոնին, իրենց հարազատների, իրենց շրջապատի, իրենց ընկերներին սпасող վտանգը։ Ու այստեղ իրենց լրիվ ձեռնատու է մաքսային միությունը, որտեղ այնտեղ փոփոխություն չկա։ Այնտեղից նշանակելու են իշխանություն ու միշտ նշանակելու են իրենց, թեն ռուսական կողմնորոշում ունեցող մնացած կուսակցությունները, բարգավաճները, մյուսները հույս չունենան, թե Ռուսաստանը նախընտրելու է իրենց տեկնացուին։ Ինչու՞։
Բայց նրանց քաղաքականությունը հենց այդ հույսի վրա է խարաստված, այսպես ասած։ Նախ շատ պարզ առումով, որտեվ իրենց լիդերները աշխարհակաղակական ընկալման մեջ իրենց տեսակետներով ավելի առաջադեմ չեն, քան այն լիդերները, որոնք այսօր Հայաստանում կան։ Իհարկե գործող իշխանությունը այդ ընկալումը ձևավորում է զուտ տեխնիկական նպատակներով, որ հետո վերջում չանի։ Բայց ինքը հասկանում է, որ աշխարհը իրենից սպասում է հայ-թուրքական սահմանի բացում, ինքը գնում է ասոցիացիոն համաձայնագրի համաձայնության։ Բայց այդ համաձայնագիրը բերելով խորհրդարանում պահելով ամեն ճանում է արձանագրությունների մասին։ Արձանագրությունների մասին, այո, արձանագրություն, արձանագրությունների մասով։ Այդ արձանագրությունները պահելով խորհրդարանում իր լրատվական դաշտը, իր ունեցած երիտասարդական կազմակերպությունները ոչ թե հարևանների հետ լավ հարաբերություններ են կարոզում, ոչ թե աշխարհի համար աշխարհում եղած տենդենսների ընկալում են կարոզում, այլ թշնամանք։ Ինչ անենք, ո՞նց հակառակն անենք, ո՞նց պատժենք Թուրքիային։ Այսինքն, եթե մարդը հակված է հարևանների հետ առանց նախապայմանների սահմաններ բացելու, հարաբերություններ լավացնելու, քայլ առաջ պիտի անի։ Եթե ինքը դա ասում է, ակնհայտ է, որ այդ քարոշությունն իրենն է։ Ինքը դա ասում է, բայց իր քարոշությունը հակառակ բանն է անում։ Այստեղ հստակ երևում է, որ ինքն ասում է, որ աշխարհի այն գերտերությունների աչքին, որոնք որոշումներ են կայացնում, ինքն ավելի առաջադեմ երևա, քան այն ընդդիմադիր լիդերները, որոնք այդ բաները չեն ասում, որոնք չեն ասում պատմաբանների հանձնաժողով, հետևաբար նրանք հետադիմական են, չէ՞։ Առավել ևս նրանք, ովքեր ասում են, որ դա դավաճանություն է։ Օրինակ Ռաֆի Հովանեսյանն ասում էր, որ հայ-թուրքական արձանագրությունները դավաճանությունն են։ Ես այդպես չեմ համարել։ Բայց դա նայեք եվրոպացու, ամերիկացու, գերմանացու աչքերով։ Նրանք ասում են, այ հարևանների հետ համերաշխ ապրելը դա առաջադեմ է, հարևանների հետ թշնամանք ունենալը դա հետադեմ է։ Հայաստանի իշխանությունները իրենց քարոշչությամբ միանշանակ թշնամանք են տարածում։ Այսքանից հետո ձեր այսքան ասածը չի հակասում արդյոք ձեր նախորդ ասածին, որ մենք ունենք այնպիսի ուժեր, որոնք կարող են դիմակայել մարտահրավերին։ Գիտեք, ուժեր ասելով ես ի նկատի չունեմ միայն քաղաքական ուժերը կամ քաղաքական ուժերի հայտնի դեմքերը։ Կուսակցությունները ունենում են 2000-ից մինչև 5000 անդամ, ես չեմ խոսում այն թվերի մասին, ինչ ասում են իշխանական կուսակցությունները կամ խորհրդարանական կուսակցությունները, իհարկե այդ թվերը կեղծ են։ Իմ կարծիքով Հայաստանում ռեալ կուսակցական խումբը կարող է լինել 5-6, լավագույն դեպքում 10000 անդամ, մնացած արդեն ուղղակի ցուցակագրում է անիմաստ առումով, եւ այդտեղ շատ կան մարդիկ, որոնք մտքեր են ասում, որ որոշ քաղաքական գործիչների 10 տարվա ասած միտքը միանգամից ծալում դնում է քարեն։ Շատ-շատ են մարդիկ, որոնք թե հանրապետականում լինի, թե բարգավաճում լինի, թե դաշնակցության մեջ լինի, կարող եմ նույնիսկ անուններ տալ, անկեղծ են, եւ այն օրհասական պահին իրենց այդ անկեղծությունը, իրենց այդ ունակությունը դրսևորելու են։ Այդ արժանապատվությունը չի գնալու այնպես, որ գան ասեն, գիտեք ինչ, մենք չենք պատրաստվում այստեղից գնալ։ Պատկերացրեք, եթե մեկը գալիս է իմ տունի հույր, ու ինձ ասում է, ես քո տնից չեմ գնալու, եթե այդպիսի բան կպատահի, մարեք իմացեք, որ դա հյուր չի, դա զավթի չէ։ Երկու հարց հեռուստադիտողների, դրանով ցավոք սրտի ստիպված ենք ավարտել։ Հարց տվողը Արսեն Նահապետյանն է, նա առաջին հարցը տալիս է այսպիսի. Դուք միշտ Քոչարյանին և Սերժին մեղադրում եք հոկտեմբերի 27-ի կազմակերպման համար, մնացել եք այդ կարծիքին։ Ես հոկտեմբերի 27-ի դատավարությունը և գործի չբացահայտման համար եմ մեղադրել Ռոբերտ Քոչարյանին և Սերժ Սարգսյանին։ Ես համոզված եմ, որ առավել ևս Ռոբերտ Քոչարյանը այն ժամանակվա իր լծակները ամբողջությամբ օգտագործեց թե քննչական գործընթացների վրա, թե դատական պրոցեսների վրա, որպեսզի այդ գործը չբացահայտվի։ Այսինքն, ամեն ինչ արվեց բացահայտումը թույլ չտալու համար, ինչն էլ
հասարակության լայն շրջանակներում այդ թվում նաև իմ մոտ կասկածներ առաջացրեց։ Բայց ես երբեք որևէ մարդու ուղիղ առանց դատարանի հիմնավորման, առանց հստակ փաստերի չեմ մեղադրել սպանություն գործելու կամ սպանություն պատվիրելու մեջ։ Հարց երկրորդ։ Դուք համաձայն եք, որ Հայաստանը մինչև հիմա ղեկավարում է Լևոնը, իր ճտերի ձեռքով, այդ խոսքը իրենն է ճտերը, և ինքը կատարում է օպոզիցիա վերացնողի դերը։ Նախ ես ասեմ, որ ես գնահատում եմ ոչ թե մարդկանց ու հակադրվում եմ ոչ թե մարդկանց, այլ հակադրվում եմ տեսակետների, մոտեցումների։ Եվ այս առումով որևէ անձի գնահատական չեմ տալի։ Երկրորդ, ես իմ տեսակետը միշտ եմ ասել, ես համարում եմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը Հայաստանի երրորդ հանրապետության հիմնադիր նախագահն է, որ Հայաստանի երրորդ հանրապետության կայացման առավել ևս Ղարաբաղի խնդրի, պատերազմական գործընթացների, բանակցային գործընթացի ժամանակ շատ մեծ ներդրում ունի և այդ ժամանակ ղեկավարել է և բավականին լավ է ղեկավարել, ինչի արդյունքն է այսօրվա աշխարհաքաղաքական և փաստացի իրավիճակը Ղարաբաղում և նրա հարակից շրջաններում, և այս առումով հարգանքով եմ վերաբերվում նրա անձին և զերծ կմնայի նման կարգի ձևակերպումներ անելուց ցանկացած անհատի կամ մարդու առումով։ Կան տեսակետներ Լևոն Տեր-Պետրոսյանի, որոնց հետ ես համաձայն չեմ եղել, բարձրաձայնել եմ այդ մասին, բարձրաձայնել եմ իր ներկայությամբ, համախոհների ներկայությամբ, հանրությունից գաղտնի չեմ պահել, բայց բացարձակ վիրավորվածություն, թշնամանք չկա։ Այդ ձևի, այդ կերպ թշնամանք ես չունեմ նաև թե Սերժ Սարգսյանի, թե Ռոբերտ Քոչարյանի, թե դաշնակցության որոշելի։ Խնդիրը այս մարդկանց հանդեպ իմ վերաբերմունքը չի։ Խնդիրը այդ մարդկանց տեսակետները ինչ կիսելն է։ Ես համարում եմ, որ ես եմ ճիշտ։ Ժամանակը ցույց կտա։ Ես ուզում եմ այնուամենայնիվ ավարտեմ հասարակության վիճակի վերաբերյալ հարցով։ Այ ենթադրենք մի ամսից կամ, չգիտեմ, 40 օրից անց է կացվում հանրաքվե։ Դուք համաձայն եք, որ Հայաստանը մտնի մաքսային միության մեջ։ Ենթադրենք քարոշչության բոլոր հնարավորությունները տալից տրվում են և կողմնակիցներին, և հակառակորդներին։ Ենթադրենք այդ հանրաքվեն արդարը լինելու։ Արդյոք դուք կասկածում եք, որ մեր բնակչության մեծ մասը կքվեարկի մաքսային միության կողմ։ Այո, ես կասկածում եմ։ Անկախ նրանից, որ մաքսային միության դեմ քարոշչություն արվում է շատ ավելի քիչ միջոցներով ու գործիքներով, ի նկատի ունեմ հեռուստաեթերը, անկախ նրանից, որ շատ մեծ թափով արվում է մաքսային միության կողմնակիցների քարոշությունը, բայց այդ քարոզողների արգումենտները անհամեմատ ավելի թույլ են, քան այն արգումենտները, որոնք բերում են մաքսային միության դեմ մարդիկ, տաստված, որ ձեր ասածով լինի, տաստված, որ մեկ ամիս հետո լինի, թե կուզ ավելի շուտ լինի, ու եթե նման խնդիր լիներ, ես ամեն ինչ կանեի, կպայքարեի, որ դա այդպես լիներ, ցավոք այս իշխանությունները ունակ չեն նման բան անելու։ Այ եթե ունակ լինեին ու հնարավորություն տային քարոշություն անելու, թե կուզ միայն են, որ հնարավորություն ունենար հայ մարդը դուրս գալ քարոզելու ու վերջում արդյունք ստանալու, դա մեծ առաջընթաց կլիներ, դա իսկ անկախ արդյունքից, դա առաջընթաց կլիներ, որ ինպես մտածող մարդիկ կգնային մարզեր, կգնային գյուղեր, կունենային հեռուստաեթերի հնարավորություն, կունենային հավասար հնարավորություններ, արդար ընտրություն։ Այս երկրի դժբախտությունը արդար ընտրություններ չունենալու մեջ է։ Հերիք է այս երկրում արդար ընտրություններ լինեն, ու այս երկիրը այս տարածաշրջանում շատ արագ և շատ լուրջ առաջ կանցնի, որտեվ ի տարբերություն տարածաշրջանի մնացած երկրների, մենք չունենք ծով, մեր բնակության թիվը մեծ չի, ամենապուճուրն ենք այդ առումով, տարածքային առումով էլ շատ մեծ չենք, մեր առավելությունը հայ մարդն է իր ունակությամբ, հնարավորություններով, իսկ այդ մարդու ունակությունն ու հնարավորությունը դրսևորվում է միայն այդ մարդուն հաշվի առնելու դեպքում, երբ իրեն հարցնում ես, ում ես ընտրում, ինչպիսին ես ուզում, մեր երկրում այդ մարդուն դրանից զրկել են, դրա համար էլ մարդը արտագաղթում, հիմնականում դրա համար է արտագաղթում, այ եթե որ այդ հնարավորությունն ունենա, երկիրը երկիր կդառնա, անկախ նրանից հարցը
կդնեն քննարկման մաքսային միություն, եվրո միություն, թասիական միություն, ճապոնիայի հետ, չգիտեմ, ավստրալիայի հետ, այնտեղ էլ է լավ։ Հարցը արդար ընտրության, թող արդար ընտրություն լինի այս երկրում, ու ես ընդդիմություն չեմ լինի։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Սիրելի բարեկամներ, իմ զրուցակիցներ Հանրապետություն կուսակցության քաղաքորթի նախագահ Արամ Սարգսյանը, մենք վաղը նորից կհանդիպենք, տեսյուն։ Շնորհակալություն։